Այս օլիմպիադայի ծառայ չկար հրանք միջազգային համաշխարհային հակադոպինգային գործակալությունից, որ այդ ռիսկային մարզաձևերի մարզիկները առնվազն 3 անգամ պետք է ստուգվեն մինչև օլիմպիադայի սկիզբը։ Բացի դրանից, այդ ռիսկային մարզաձևերի մարզիկներին օլիմպիական գյուղ մտնելուց հետո միանգամից ենթարկվում էին նախնական դոպինգ ստուգման։ Դոպինգը ինքը սպորտի քաղաքականության մեջ արդեն ինչ-որ մի ուղղություն է, չընկալված ուղղություն, չընդունված ուղղություն։ Եթե դուք նայեք ցանկը, դոպինգ օգտագործած սպորտսմենների և նրանց հայտնաբերված սպորտսմենների ցանկը, դուք կտեսնեք, որ այդ քաղաքականության հետ կապ չունի, համարյա բոլոր պետություններից, բոլոր տերություններից էլ կան սպորտսմեններ, որոնք դոպինգ օգտագործելու պատճառով զրկվել են իրենց սպորտային կարիերայից և իրենց դիտողներից։